Պաշտոնական այցով Լեհաստանում է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակությունը։ Հայաստանը շարունակում է անցնել մեծ դժվարությունների միջով, բախվելով անվտանգության սպառնալիքներին, ընդգծել է ազգային ժողովի նախագահը Վարշավայի Կազմիր Պուլասկի անվտանգության գիտահետազոտական կենտրոն հիմնադրամի փորձագետների հետ հանդիպմանը։ Հայ պատվիրակները մանրամասնել են Հայաստանի հանդեպ ադրբեջանական շարունակվող ագրեսիայի հետևանքները, շեշտելով, որ Ադրբեջանը կոպտորեն խախտում է միջազգային իրավունքի սկզբունքները և սպառնում Հայաստանի տարածքային ամբողջականությանը։ Ադրբեջանը կոպտորեն խախտելով 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության դրույթները, անցյալ տարվա դեկտեմբերից արգելափակել է Լաչինի Միջանցքը, որը հանգեցրել է ծանր մարդասիրական ճգնաժամի։ Լեռնային Ղարաբաղի 120 000 հայ ապրում է լիակատար պաշարման պայմաններում, ասել է ազգային ժողովի նախագահը։ Պատասխանելով տարածաշրջանում տևական խաղաղություն հաստատելու վերաբերյալ փորձագետների հարցերին, Ալեն Սիմոնյանը բարձր է գնահատել Ամերիկայի Միացյալ Նահանգների, Եվրամիության, Ֆրանսիայի և Գերմանիայի ջանքերը Հարավային Կովկասում խաղաղության, կայունության և անվտանգության հաստատման գործընթացում։ Հակամարտող երկրների համար ամենաբարդը կողմերին բավարարող վերջնական լուծում գտնելն է, սակայն դրանից ավելի բարդ է իրավիճակը առանց լուծման թողնելը, ինչը կարող է հանգեցնել անդառնալի հետևանքների, նշել են Լեհ գործընկերները։ Ալեն Սիմոնյանը հավաստիացրել է, որ Հայաստանը իր հարևաններից տարածքային պահանջներ չունի և շարունակելու է անել հնարավորը տարածաշրջանի անվտանգության և խաղաղության համար։ Նշվել է, որ Ադրբեջանը մերժում է խաղաղությանը ուղված բոլոր ջանքերը, անտեսում մարդու իրավունքների եվրոպական և արդարադատության միջազգային դատարանների պարտադիր որոշումները, իրականացնելով Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտումների բացահայտ քաղաքականություն։